Կենտրոնի անցնող շաբաթվա իրադարձություններն ու զարգացումներն արձանագրել է Վանաձորյան օրերի տեսախցիկը։ Տեսանյութերը պատրաստ են ներկայացնելու ձեր ուշադրությանը։ Բարև ձեզ։ Թողարկումը սկսում ենք պաշտոնական լուրերով։ Վանաձորի քաղաքապետարանում կայացել է քաղաքացիների այս տարվա երկրորդ ընդունելությունը։ Ինչ խնդիրներով են դիմել քաղաքացիները և ինչ պատասխաններ են ստացել։ Թողարկման առաջին տեսանյութում։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանն անցկացրեց քաղաքացիների հերթական ընդունելությունը։ Սա տարեց սկզբից անցկացված երկրորդ ընդունելություններ։ Այս ընթացքում տարբեր խնդիրներով քաղաքապետարանը դիմել 60-ից ավելի քաղաքացի։ Հերթական հանդիպմանը հերթագրվել էր 33 հոգի, ներկայացել 26-ը։ Քաղաքի վթարային շենքերի, հանրակացարանների ու տնակային ավանների բնակիչները հիմնականում դիմում էին բնակապահովման խնդրով, ցանկություն հայտնում տեղափոխվել բարվոք պայմաններով բնակարան կամ ընդգրկվել բնակարանի հատկացման ծրագրում։ Քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի խոսքով տարբեր առիթներով 700-ից ավելի մարդ դիմել են նույն հարցով։ Խնդիրը գլոբալ լուծման կարիք ունի, ինչի ուղղությամբ քայլեր ձեռնարկվում են։ Մենք այդ հարցը նաև ավելի բարձր վերինացյալներում ենք բարձացրել, սպասում ենք, տեսնենք ինչ գլոբալ լուծում կառաջարկվի ուղղակի, որպեսզի միանգամյա կարգով կամ դեկուս փուլ առ փուլ Վանաձոր քաղաքում լուծվի անօթևան մնացած մարդկանց խնդիրը։ Արդեն որերորդ տարին Արտա և Ֆուլեր ընկերությունների ու Վանաձորի քաղաքապետարանի համաֆինանսավորմամբ կիսակառույց շենքերի վերականգնման միջոցով ոճաղետի հետևանքով անօթևան մնացած ընտանիքների հատկացվում են տներ տարոն 3 թաղամասում։ Անցյալ տարի օրինակ լուծվել է 12 ընտանիքի բնակարանի խնդիր։ Քաղաքապետի խոսքով այս տարվա համար ևս նախնական պայմանավորվածություն կա՝ ժառանգորդման կհանձնվի 30-ից 35 բնակարան։ Մեր նախնական պայմանավորվածությամբ ծրագիրը շարունակվելու է, դեռ գործնական քայլերը չենք կատարել, այսինքն պայմանագրի կամ հուշագրի կնքում, բայց բանավոր պայմանավորվածություն ունենք, որ շարունակվելու է։ Ընդունելության եկած քաղաքացիներից ոմանք դիմել էին աշխատանքի տեղավորման, բնակարանի ժառանգության փաստաթղթային ձևակերպումների, գրանցման, աղքատության նպաստի ճանաչման և այլ հարցերով։ Մեծ թիվ էին կազմում նաև կենցաղային խնդիրներով, զինվորներին այցելության մեկնելու, սոցիալական աջակցություն ստանալու խնդրանքով դիմողները։ Դուր ես սարել ամեն ինչով, ինքը օգնում է ինձ, ես երկրորդ անգամ աջակցում եմ և օգնում եմ, դասը սանջատել էին, եկա իրան դիմեցին, ինքը ասավ ես կօգնեմ։ Ասավ, եթե աշխատանք բացվեմ, հնարավոր է։ Իմ հարցը առանց որևէ բանի ընդունվելա, մարդը ընդունեց, պրոբլեմ չկա, իրոք որ գոհեմ իրանից, շատ գոհեմ, ապրի ինքը, ապրի իրա բալեքը։ Խնդիրների սպեկտրը կապված և եղանակային և կլիմայական պայմաններից այս անգամ ու տարեսկզբից սկսած մի քիչ ավելի շեշտադրումը կոմունալ ծառայությունների, վճարների, գումարների հետ է կապված, հիմնական մասը ֆինանսական աջակցության կարիք ունեն քաղաքացիների, բնականաբար ովքեր որ խիստ կարիքավոր են, նրանց մենք կօգնենք, որոշակի ֆինանսական աջակցություն կդրամադրենք, որքան մեր հնարավորությունները ներում են, մենք աշխատում ենք բոլորին աջակից լինել, իհարկե մարդիկ կան, ովքեր ուղղակի ոչ թե խիստ կարիք ունեն, այլ մարդիկ ուղղակի ոչ աշխատանք են փնտրում, բայց և աշխատունակ են, և առողջ են ֆիզիկապես, բայց մարդիկ սովոր են նաև օգնություններ ստանալու միջոցով, հետևաբար տարբեր կատեգորիայի մարդիկ կան, որոնք մենք աշխատում ենք նաև դրանք դասակարգել, որպեսզի առավել խիստ կարիքի մեջ գտնվողներին տանք այդ ֆինանսական աջակցությունները։ Հանդիպման ընթացքում քաղաքապետին դիմեցին նաև առողջապահական խնդիրներով։ Վիրահատության համար պակասող գումարը համայնքի բյուջեից հատկացնել հնարավոր չէր, սակայն անձնական միջոցներով քաղաքացուն քանիցս աջակցել են։ Այս անգամ ևս անհատների օգնության կարիք կա։ Համայնքային իշխանությունների լիազորությունների սահմանում հնչած հարցերի ուղղությամբ տրվեցին հանձնարարականներ, մյուս հարցերով քաղաքացիներին ուղղորդեցին համապատասխան կառույցների մոտ։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Ինչպիսին է քաղաքի փողոցների ու մայթերի վիճակը, ինչպես է իրականացվում ձմեռային պաշտպանությունը, մարամասները քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի ղեկավարից։ Անցած ձմեռադորերի ընթացքում Վանաձորի քաղաքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժինը ձմեռային պաշտպանություն իրականացնող կազմակերպության հետ համատեղ քաղաքի փողոցներում ապահովել է ձյան մաքրման և աղատրման աշխատանքներ։ Բաժնի պետի խոսքով մաքրվել են նաև արվարձանային թաղամասերի նույնիսկ հեռավոր փողոցներն ու խաչմերուկները, այդ թվում Աբեղյան, Խուդիակով, Հակոբյան, Ֆիդայիններ, Միջուրինի, Շիրակացի, Բանյո, Բաթումի, Տերյան, Նժդեհի, Դեմիրճյան և այլն։ Ծանրաբեռնված երթևեկությամբ փողոցներում աշխատանքներն իրականացվել են ցերեկային և գիշերային ժամերին։ Ձյան մաքրման աշխատանքներ
փոքր տրակտորներով, մեխանիզացիայով կատարվել են քաղաքի գրեթե բոլոր փողոցներում, հիմնականում այն հատվածներում, այն թաղամասերում, որտեղ ստվերոտ է եւ ձյունը երկար ժամանակ չի հալում, այնտեղ ակրման աշխատանքներ են կատարվել, աղատրում, աղազի եւ աղի խառնուրդ տրվել են, մշակվել է փողոցները, բոլոր այն փողոցները, որտեղ հնարավոր է սառցապատումներ լինեն եւ անսանելիությունը ապահովված է այս պահին քաղաքի բոլոր փողոցներում։ Այս պահի դրությամբ որևէ անանցանելի փողոց չունենք։ Ամեն առավոտ աղատրում է կատարվում հիմնականում այն երթևեկելի հատվածներում, որտեղ գիշերվա ժամերին սառցապատումներ են լինում, այն հատվածներում փողոցների, որտեղ ստվերոտ է։ Անդրադառնալով քաղաքացիների զանգերին ու կանչերի բնույթին, Կարեն Բարավյանը նշեց, որ զանգեր ստացվում են քաղաքի տարբեր թաղամասերից։ Պայմանավորված ջերմաստիճանի կտրուկ նվազմամբ ապելացել են շենքերի ջրահեռացման և կոյուղատար համակարգերի խողովակների վթարները։ Մնա խնդիրներ կապառող կենտրոնների հետ կապված, աղբանության հետ կապված, յան մաքրման հետ կապված բոլոր հարցերին տրվում են պատասխաններ, հանրարականներ համապատասխան բոլոր խնդիրները լուծվում են հնարավորին սերմ ժամկետներ։ Կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի ղեկավարի հավաստմամբ համալրվել է աղի և ավազի պաշարը։ Անցած օրերին ձնահեռացման աշխատանքների արդյունավետ կազմակերպման համար քաղաք է բերվել հատուկ տեխնիկա և լայն փողոցների և մայթերի մաքրման համար։ Նույն կերպ աշխատանքները կշարունակվեն նաև առաջիկա օրերին։ Հերմինե Յավրյան, Արայն Ավակյան, Վանաձորյան օրեր։ Ապրեցնենք այն, որ ապրի հայը կարգախոսի շուրջ հավաքվելով գուգարած, թե մի ձեռք մեկնիր եղբորդ նախաձեռնության անդամները տուն են գնել, ապա նաև 16-ամյան ունեղ Արցախեցյանի հետ տնորշնեքով նշել նրա բնակարանամուտը բարեգործական քայլաշավի հետքերով։ Մենք ձեռք մեկնեցինք նրան, որպեսզի նա ունենա ավելի լավ ապագա, ավելի լավ իրեն զգա իր երկրում, իր հայրենիքում։ Մեր նշանաբանը վստահ եմ բոլորդ գիտեք, ապրեցնենք հային, որ ապրի Հայաստանը։ Առանց հայի Հայաստանը ընդամենը մի դաշտ է։ Իսկ երբ հայը զորավոր է Հայաստանում, այնտեղ դրախտավայր է։ Ես ուզում եմ, որ մեր երկիրը դրախտավայր միշտ ծաղկում լինի իր ժողովրդով։ Որքան հզոր լինի մեր ժողովուրդը, այդքան հզոր լինի Հայաստանը։ Հավատում եմ, ես այս տեսիլքով եմ ապրել եւ ապրում եմ։ Շարունակելու ենք օգնել և նորանոր ծրագրեր իրականացնել մայր եղեցու հովանուտակ, ազգաբնակչության աջակցությամբ, որպեսզի մոտ օրերս նաև 10-րդ բնակարանը մենք պետք է հատկացնենք։ Գրեթե գումարը հանգանակվել է, մնում է, որ փոքրիկ աշխատանքներ եւս կատարենք եւ 10-րդ բնակարանը հատկացնենք եւս մի խիստ կարիքավոր ընտանիքի։ Շատեր հորդես են գտնվել, թե գումար չի հավաքվի, չի հանգանակվի և չեն օգնի, որովհետև բոլորն են համատարած կարիքի մեջ են։ Եկեք տեսեք, որ ամենաշատ կարիքավոր ժողովուրդն է, որ մասնակցեց, քան նրանք, ովքեր շատ հնարավորություն ունեն։ Սա վստահաբար ձեզ ասում եմ, թեև չի կարելի ասել բացարձակ այդպես, որովհետև բավական լավ գործարար մարդիկ այն, ովքեր նույնպես կլորիկ գումարներով մասնակցին, բայց ամենաշատ մասնակիցները եղան ամենախեղճ խավը, սոցիալապես ամենաանապահով խավը, ովքեր կդրոններ գնելով 500-ական դրամով մասնակցեցին այս բնակարանների քննմանը։ Ասում են յուրաքանչյուր մարդու տուն իր ամրոցն է, շատ ուրախ ենք, որ նունեն այսօր ունի իր ամրոցը, թող այս ամրոցը միշտ ամուր մնա և միշտ լուսավոր թող լինի։ Ուզում եմ դառնալ իրավաբան, չգիտեմ ինչքանով դա ինձ մոտ կստացվի, բայց կձգտեմ ամեն ինչի, որ հասնեմ իմ նպատակին։ Վանաձորում այս շաբաթ ևս շարունակվեցին Հայաստանի զինված ուժերի կազմավորման 25-ամյակին նվիրված միջոցառումները, դրանք ամփոփված են առաջարկվող տեսաշարում։ Ներկայացնում ենք նաև Վանաձորի քաղաքապետի շնորհավորական ուղերձը հայկական բանակի կազմավորման 25-ամյակի արդիվ։ Խաղաղությունը պարտադրում են, հաղթում են միայն ուժեղները։ Պատմությունը ամեն հետևողականորեն սովորեցրել է մեր որպես էթնիկ տեսակի գոյության առաջին իսկ օրվանից։ Սիրելի հայ ժողովուրդ, հայկական բանակը 25 տարեկան է։ Այն թրծվել, ձևավորվել ու կայացել է պատմաքաղաքական դժվարին պայմաններում, այն ճակատագրական ժամանակահատվածում, երբ պատերազմ էր շրջափակում, դրանց բնորոշ բոլոր հետևանքներով։ Հայի ոտքի կանգնեց իր հավաքական կամքով ու բռունցքվեց հանուն չարիքի դեմ հաղթանակի, հանուն հայի տեսակի հարատևման։
Արյութայորդիների արյամբ սրբագործվեցին Հայաստանի Հանրապետության և Արցախի սահմանները։ Առաջին կամավորական ջոկատները հայոց հզոր անպարտելի բանակի հիմքը դարձան։ Այսօր մեր բանակը տարածաշրջանում ամենամարտունակն է, այն մեր պետության ամենակարևոր ձեռքբերումներից է։ Մեր զինվորող խաղաղության մարտիկ է, սակայն անհրաժեշտության դեպքում նաև պատժում է մեր հայրենիքի սահմանների հանդեպ ցանկացած ոտնձգություն, ինչպիսին էր 2016 թվականի ապրիլին թշնամուս անձազերծ մարտական գործողությունները, որոնց հակահարվածը չուշացավ, սակայն ցավալիորեն ունեցանք անդառնալի կորուստներ։ Այսօր էլ ոսոխն իրեն սնում է արագ հաղթանակ տանելու մասին իղձերով և շարունակում արկածախնդիր լինել, սակայն մեր սահմանները եղել և մնալու են անառիկ։ Սիրելի հայրենակիցներ, շնորհավորում եմ այս փառահեղ տոնի արթիվ։ Անպարտելի է հայ ժողովուրդը, որն առաջնորդվում է ոգու ուժով և մարտնչում հանուն արժեքների։ Խաղաղ երկինք, անկոտրում կամք, անսասան հզորություն Հայաստանի Հանրապետությանը, փառք նրագոյության ու բարգավաճման երաշխավոր հայ զինվորին ու սպային, փառք ու պատիվ հայկական բանակին։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյան։ Հայոց բանակի կազմավորման 25-ամյակին նվիրված հերթական թերեկույթը կազմակերպվել էր Վանաձորի Տիգրան Չուխաջյանի անվան արվեստի դպրոցում։ Միջոցառմանը մասնակցեցին դպրոցի դաշնամուրային, ժողովրդական նվագարանների և պարարվեստի բաժինների սաները։ Համերգային ծրագրումներ արված էին հայրենասիրական, ժողովրդական երգերի երաժշտություններ, ինչպես նաև դասական կատարումներ։ Հայության մեկնումից մինչև հայրենիքի սահմաններ, ռազմիդաշտ ու նամակագրություն մոր ու սիրած աղջկա հետ։ Ծառայության երկու տարիների նկարագրությունը երգի ու պարի լեզվով շուրջ 1.5 ժամ հանդիսատեսին ստիպեց հուզվել ու նրանց հետ ապրել զինվորի կարոտն ու սերը հայրենիքի հանդեպ։ Արվեստի դպրոցի փոխտնօրենի խոսքով սաների մեջ հատկապես այս տոնին ընդառաջ մեծ է ոգևորությունն ու խանդավառությունը։ Մերօրյա հերոսի, զինվորի անձնուրաց ու հայրենանվեր գործը բարձր գնահատելով աշակերտները փորձում են իրենց երաժշտության ու պարի միջոցով արտահայտել իրենց գոհունակությունը։ Համերգային
համերգային ծրագրին ավանդույթի համաձայն մասնակցում էր նաև Վանաձորի քաղաքապետարանի կամերային նվագախումբը, գեղարվեստական ղեկավար Ռուդոլֆ Վարդազարյան։ Երկրաբանական կամավորականների և հատուկ գնդի վետերանների միությունների անդամները այցելեցին Վանաձորի ենձորամաս, որտեղ ծաղիկներ խոնարեցին Սպարապետ Վազգեն Սարգսյանի և զոհված զինծառայողների հուշարձանների առջև։ Ավանդույթ դարձած այս այցելության նպատակը հիշել և հարգանքի տուրք մատուցել 1993-94 թվականներին մարտերի ժամանակ զոհված զինակից ընկերներին և նրանց հիշատակը անմար պահել։ Վետերանների այցը կարևորվեց եւս մեկ միջոցառմամբ՝ բանակի կազմավորման 25-ամյա կապակցությամբ ԵԿՄ-ի եւ հատուկ գնդի վետերանների միության կողմից բարեխիղճ ծառայության համար պարգևատրվեցին զորամասի մի շարք ծառայողներ։ Մեր վետերաններով շատ ուրախ ենք ու շատ վստահ ենք, որ ձեր դեմ ոչ մեկը ոչ մի հարց չի կարա լուծի։ Ձեզ անփորձանք ծառայություն, հաջողություններ, թող բոլորը ձեր ընտանիքները անփորձանք վերադառնաք ձեր ընտանիքը։ Սպարակազմին էլ միշտ ճակատը բարձր, պարզ, քանի որ հզոր զորամասը մեկ ծառայեն։ Գլխիս վերևը երագույնը, կռիվ կտամ, կտամ և կյակ, բարձր կպահեմ ես քո անունը, քո պատիվը իմ բանը։ Այսօր քաղցկեղի դեմ պայքարի միջազգային օրն է։ Ինչպիսին է հիվանդացության մակարդակը Լոռու մարզում ու Վանաձորում, ինչպես է հիվանդություն նախտորոշվում և ինչ պայմաններում է իրականացվում բուժումը, այս ամենի և ավելի մասին տեսանյութում։ Հայաստանի Հանրապետությունում գրանցվող մահերի 85%-ի պատճառը ոչ վարակիչ հիվանդություններն են, որտեղ 19.9%-ը բաժին է ընկնում քաղցկեղից մահվան դեպքերին։ Հիվանդացության ու մահացության ցուցանիշներով ուռուցքային հիվանդությունները զիջում են միայն սրտանոթային հիվանդություններին։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության տվյալներով առաջնակի հաստատված ախտորոշմամբ գրանցված հիվանդների տիպը կազմում է 8372 հոգի, որից 277-ը Վանաձորից ու հարակից գյուղական համայնքներից են։ 2015 թվականի տարեվերջին օրինակ Հայաստանի Հանրապետությունում ըստ առողջապահության նախարարության տվյալների եղել են դիսպանսերային հսկողության տակ շուրջ 40862 հիվանդներ, որոնցից 1935-ը Վանաձոր և Հարակից գյուղեր։ Տարիքային խմբերը, որոնցում հիմնականում դիմում են, դա 40-ից 60 տարեկանն է։ Հավասարապես չի զանազանի տղամարդկանց կամ կանանց դիմելության տարբերություն, գրեթե հավասար դիմում են թե կանայք, թե տղամարդիկ, ու ցավոք սրտի նաև երեխաները, որովհետև տենդենսը երիտասարդացման ողջ աշխարհում ռուսկային հիվանդությունների համար կա։ Ուրախալի է այն, որ փոքրիշատ է կայունացում են նկատվում, եթե մենք մինչև հիմա անընդհատ արձանագրում ենք ռուսկային հիվանդությունների աճ, հիմա ինչ-որ չափով կարելի համեմատականները տանել դեպի կայունացման։ Եթե 2015-ին առաջին անգամ քաղցկեղ ախտորոշվել է 324 հիվանդի մոտ, ապա 2016-ին նրանց թիվը կազմել է 277, դիսպանսերային հսկողության տակ գտնվում է 15 երեխա, որոնցից 3-ը առաջնակի է գրանցվել։ Սա վկայում է թվականակի նվազում։ Նվազման միտում է արձանագրվել նաև մահացության դեպքերի թվում, մասնավորապես եթե 2015-ին գրանցվել է մահացության 188 դեպք, ապա 2016-ին ցուցանիշն իջել է 162-ի։ Հիվանդացությունը կարելի ասել ուղիղ համեմատական է ռիսկի գործոններին, քանի որ ծխախոտի չարաշահումը, ալկոհոլի չարաշահումը, ինչու՞ չէ նաև արդեն ուրբանիզացիայի զարգացմանը, զուգընթաց կենսակերպի փոփոխության, ավելի նստակյաց, ավելի քիչ շարժուն կենսակերպի և անվորակ սննդի օգտագործումը, կարելի ասել կապ է հաստատել նաև չարորակ հնարագույացությունների աճի տենդենցի, հա, այսինքն նպաստում է նաև, որպեսզի այդ հիվանդությունը բարձրանա։ Տղամարդկանց մոտ տարածվածությունով առաջին տեղում են շնչառական համակարգի չարորակ հնարագույացությունները, թոքերի, բրոնխների, կոկորդի, կանանց մոտ առաջին տեղում է կրծքագեղձը։
տղամարդկանց մոտ երկրորդ տեղում կարելի արձանագրել շագանակագեղձի քաղցկեղը, իսկ կանանց մոտ ծորական օրգանների, արգանդի վզիկի հատկապես և ձվարանների չարորակ օրուցքները։ Վանաձորին ու Լոռու մարզի մյուս համայնքներին սպասարկող օրուցքաբանական բաժանմունքը Վանաձորի բժշկական կենտրոնի կազմում գործում է շուրջ 10 տարի, իրականացնում է հիվանդությունների ստացիոնար և դիսպանսեր վերահսկողություն։ Դիսպանսերի վանաձորաբնակի հիվանդներն ունեն բացված ամբուլատոր քարտեր և մշտապես վերահսկողության ներքո են ամբողջ կյանքի ընթացքում։ Մարզի տարբեր տարածաշրջաններից օրուցքաբանական բաժանմունք դիմում են խորհրդատվություն ստանալու համար, ուղեգրվում են պոլիկլինիկաներից, մասնագիտացված հիվանդանոցներից ստացիոնար բուժում, քիմիոթերապիա ստանալու համար կամ բուժումը շարունակելու նպատակով։ Նաև ցանկության դեպքում կարելի է հետազոտվել առանց խոչընդոտի, նշում է բաժնի ղեկավարը։ Հիվանդները բժիշկներին դիմում են հիվանդացության երրորդ կամ չորրորդ փուլերում, որը դժվարացնում է բուժման ընթացքն ու ազդում սպասվող արդյունքի վրա, նշում են մասնագետները։ Սակայն հաշվի առնելով Վանաձորի բժշկական կենտրոնում առկա պայմանների բարելավումը և մասնագետներով համալ ժումը, որը հնարավորություն է տալիս հիվանդությունը ախտորոշել բավականին արագ, բժիշկները հույս են հայտնում, որ մարզի բնակիչների մոտ հիվանդության ուժ դիմելության ցուցանիշները կնվազեն, հիվանդությունը կդառնա հեշտ հաղթահարելի։ Հագեցածի կենտրոնը կարելի ասել գրեթե բոլոր անհրաժեշտ հիտազոտությունների հիմնական մասով իհարկե։ Շատ քիչ դեպքերում է, որ անհրաժեշտությունը լինում է կոնկրետ դժվարամաչելի հետազոտություն իրականացնելու առումով, որ հիվանդները դիմեն Երևանում հետազոտվելու, ապա նորից վերադառնալու, որպեսզի բուժման տակտիկական ճիշտ ընտրություն լինի և բուժման շարունակությունը։ Ուրախալի այն, որ նաև վիրահատությունները կարողանում են կազմակերպել, ինչի նախկինում դեռևս չին կարողանում կատարել, որտեղ մասնագետի հետ կապված ունենք խնդիր։ Հիմա ունենք երիտասարդ մասնագետ և կարողանում ենք նաև կազմակերպել վիրահատական միջամտությունները։ Քաղցկեղային հիվանդությունների բուժման միակ մեթոդը, որից մենք չենք կարողանում օգտվել ապահովել բնակչությանը, դա ճառագայթային բուժումն է։ Իհարկե դա կապված այն ողջ սարքավորումների հետ, որով մենք չունենք ճառագայթային բաժանմունք ողջ հանրապետությունում, ունի Գյումրին և ունի ռուսկաբանության ազգային կենտրոնը։ Միայն չենք կարողանում ապահովել այդ առումով, սակայն դա այլ խնդիր չի, հիվանդները ուղղակի ուղեգրվում են կամ Գյումրի, կամ ռուսկաբանության ազգային կենտրոն և ճառագայթային բուժում շարունակում այնտեղ, ավարտելուց հետո կրկին մեր հսկողության տակ են լինում։ Բավականին հաջող սոնոգրաֆիկ ապարատ ունենք, հնարավորություն գաստրոսկոպիկ հետազոտության, կոլոնոսկոպիկ հետազոտության, իհարկե մեզ ռուսկաբաններիս համար անհրաժեշտ նաև բիոպսիոն մատերիալով, ունենք բավականին պատրաստված մասնագետ, որը կատարում է այդ հետազոտությունների արդյունքում ստացած բիոպտատի հետազոտությունը և ունեն հիմնական փաստարկում ախտորոշման, ապահովում ենք հենց այդ միջոցով։ Լաբորատոր գործիքային հետազոտություններով ենք հագեցած, որով չենք զիջում քաղաք Երևանին, այնպես որ երևի թե միայն կոմպյուտերային հետազոտության համար է, որ հիվանդներին անհրաժեշտ է լինում Երևան ուղարկել, ապա նոր շարունակել ընթացքը։ Քաղցկեղային հիվանդությունների սպասարկումն ամբողջությամբ իրականացվում է պետպատվերի շրջանակներում։ Տեղորայքի մեծ մասը ևս տրամադրվում է առողջապահության նախարարության կողմից։ Մարդասիրական օգնությունների դեպքում ևս թանկարժեք դեղեր ստացվում են։ Պետպատվերը չի գործում միայն ամբուլատոր մանիպուլյացիաների և վիրահատական միջամտությունների դեպքում, այս ուղղությամբ սակայն փոփոխությունների սպասում են։ Կարծում եմ դա ժամանակի հարց է, երբ որ արդեն կարողանանք մենք ցույց տալ այդ աշխատանքների և որակը, և անհրաժեշտությունը, և քանակը, միգուցե և նաև կունենանք դրա պետպատվերը։ Ուրուցքաբանական բաժանմունքի ղեկավար Նարինե Քալաշյանի հավաստմամբ հիվանդությունը հեշտ բուժելի է վաղ փուլերում, սակայն այդ շրջանում որևէ ախտանշաններ չեն դրսևորվում։ Հիվանդությունը կարելի է հայտնաբերել պրոֆիլակտիկ հետազոտությունների դեպքում։ Իրենց արդյունավետությունը ցույց են տվել օրինակ սոցփաթեթների շրջանակներում իրականացվող ստուգումները։ Ողջ հանրապետության ստատիստիկ տվյալներով, հա, ասեմ, դիմելիությունը 47% դեպքերում դիմում են առաջին երկրորդ փուլում և 50% դեպքերում վերջին փուլերում հիվանդության, երրորդ, չորրորդ փուլերում։ Եթե մենք ունենանք վաղ դիմելիություն, ապա կարող ենք խոսել 100%-անոց արդյունքների մասին։ Բայց ուշ դիմելիության դեպքում այլևս նմանատիպ արդյունքներ բնականաբար չենք կարող ունենալ։ Իսկ շատ կարևոր է վաղ դիմելիություն, ինչով սա հիվանդությունների խումբ է, երբ որևէ ախտանիշով վաղ փուլերում հայտնաբերել, չի լինում, չի ստացվում, պետք է լինեն պրոֆիլակտիկ հետազոտություններ, սկրինինգային հետազոտություններ, հա, որոնց ընթացքում հայտնաբերվի վաղ փուլերում քաղցկեղը։
այդպիսի հետազոտություններից մեկը իրականացվում է ողջ հանրապետությունում, համաշխարհային բանկի հովանավորությամբ, դա ՊԱՊԿՍՈՒԿ-ն է, որը պարտադիր կատարում է մեր հասարակության մեջ, եթե արդեն այն նստվածքը լինի, որ անպայման չի, որ ինչ-որ գանգատ լինի, որ բժշկին դիմեն, ուղակի պրոֆիլակտիկ հետազոտման, մենք կունենանք բավականին արդյունավետ պայքար քաղցկեղի դեմ, կարողանանք ավելի հեշտ բուժել, ավելի լավ արդյունքներ ունենալ և առողջ հասարակություն ունենալ։ Եվ վերջում բժիշկները նշում են, որ ինչպես բոլոր հիվանդությունների դեպքում, մուրուցքայինների դեպքում եւս, առավել արդյունավետ է կանխարգելումը, քան բուժումը, ուստի խորհուրդ է տրվում վարել առողջ ապրելակերպ եւ պարբերաբար հետազոտվել, դիմել մասնագետ բժիշկներին եւ ոչ մի դեպքում չզբաղվել ժողովրդական կամ այլ մեթոդներով ինքնաբուժությամբ։ Էրմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Այսքան այս թողարկման համար, շարունակեք հետևել մեր եթերային ընթացքին, կհանդիպենք հաջորդ շաբաթ, մինչ հաջորդ Վանաձորյան օրեր։